Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-977-5321 եւ հայաստանյան 060 3511 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ իրավապաշտպան Այսեր Իսայանին։ Բարև ձեզ, պարոն Իսայան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Ընտրություններից հետո առաջի հանդիպումն է մեր, դուք ընտրությունների ժամանակ չեք մասնակցել ընտրություններին, այսպես ասած, որպես թեկնածու չեք մասնակցել, բայց ընտրությունների եւ ընթացքին եք հետևել, ընտրություններից հետո զարգացումներին եք հետևել եւ հիմա ուզում եմ հասկանալ, թե այս ամբողջ նախընտրական, հետընտրական շրջանը եւ Գագիկ Ծառուկյանի քրեական գործը որքանով են իրար հետ փոխկապակցված եւ ինչ ընդհանրապես տեղի ունենում։ Նախ շնորհակալություն հրավերի համար, հարգելի Տիկին Պետրոսյան, ասեմ, որ ընտրություններին ես որպես պատգամավորի թեկնածու չեմ միացել, ես մասնակցել եմ ընտրություններին որպես ժողովրդավարական համախմբում կուսակցության հետ համագործակցող եւ ընտրվելու խորհրդարան անցնել դեպքում որպես վարչապետի հատուկ հանձնակատարի թեկնածու։ Ուղղակի մի շտկում ստենք, որպեսզի իմ գործընկերների հետ մեր պայմանավորվածությունը հանկարծ ժողովրդի հետո չասի, բա ասում էիք, այո, ասել ենք եւ կրկնում ենք, իմ թեկնածությունը բոլորովին եղել այլ հարթակում։ Ինչ վերաբերում է ընտրություններին, եթե դուք նկատել եք, ես իմ Facebook-յան էջում նշել էի, եթե ԿՊ-ն 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները անվանի արդար, ապա ամոթից հրեշտակները երկնքում կպապանձվեն։ Գիտեք, իմ հիշողության մեջ բազմաթիվ ընտրություններ կան, որոնց մասին խոսել են ընտրակեղծիքներ, որպես 26 թվականին չեմ մասնակցել ներողություն, 96 թվականին չեմ մասնակցել ընտրություններին, բայց հետևել եմ մինչև հիմա էլ նայում ենք տվյալ ժամանակվա, որ մինչև հիմա դարձրել են մատի փաթաթան, որպես ընտրակեղծարարություն ընտրվեց Վազգեն Մանուկյանը, բայց չդարձավ նախագահ, այս պահին ես ավելի շուտ կասեմ, որ իշխանությունը ամեն ինչ արեց իդեմս Նիկոլ Փաշինյանի, որպեսզի ընտրությունները հավասար իրավաչափությամբ առաջ չգնան։ Այսինքն կուսակցությունների լիդերները, որոնք կալանավորված էին, ակտիվիստների մեծ մասը ձերբակալված էր, անունը դրեցին, բոլորը կաշառք բաժանող էին, ուղղակի խայտառակ, վաղը համոզված են, որ կհերքվի, հիմա հայտարարում եմ ձեզ մոտից, որ համոզված են, որ կհերքվի Անդրանիկ Թևանյանի մասնակցությամբ ինչ-որ լրտեսական գործողությունները կամ Բարգավաճ Հայաստան կուսակցության մեր մյուս պատգամավորության թեկնածուի, ով նույնպես կալանավորվեց Արեգնազ Մանուկյանի հետ կապված, ուրեմն ինչա տեղի ունենում գլխատում քաղաքական լիդերների, որոնք կարող էին բավականին լուրջ ձայներ հավաքել եւ այդ բավականին լուրջ ձայներ հավաքելու արդյունքում գործող իշխանությունը չէր գնա վերընտրվելու, վերարտադրվելու, ես դա վերարտադրվել եմ անվանում, ինչու, որտեվ Սամվել Կարապետյանը բոլորը լավ գիտեք, որ ես այդպիսի մասնակցություն կոնկրետ 3-րդ համարի, 7-րդ համարի, 17-րդ համարի ու առհասարակ ոչ մեկի հետ չեմ ունեցել։ Սատարել ինչ-որ մի քաղաքական ուժի, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր անվանում պատերազմի եռագլուխ, հրեշի կամ չգիտեմ ինչի։ Հիմա տեսեք, Տիկին Պետրոսյան, ամբողջ քաղաքական ընթացքը գրեթե աշխարհում չի եղել նմանատիպ ընտրապայքար, որտեղ կուսակցությունների ղեկավարները փորձվեն գործող իշխանության կողմից նսեմացվել, վիրավորվել, ժողովրդի աչքին քծվել, պիտակավորվել, նրանց հասցեին, նրանց ընտանիքի անդամների հասցեին լինեն արտահայտություններ, որի համար արտահայտություն կատարողը համոզված էր, որ ինքը պատասխանատվություն չի կրելու, համոզված էր, որ քրեական բարույթ չի նախաձեռնվելու։
Դրա համար անում էր։ Իսկ եթե ինչ-որ մի փոքր արտահայտություններ կատարում մեկ այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ, բնականաբար մի անգամից բերման էր ենթարկվում ոստիկանություն, մի 3 օր պահվում էր, դրանից հետո հաձերբակալման հետ կապված, դրանից հետո հարուցվում էր քրեական բարույթ, կալանավորվում էր գոնե 2 ամսով, ունեցանք դեպքը, երբ անձը մահացավ։ Մենք մահվան դեպք արձանագրեցինք հոգեկան հիվանդ անձի Ընդհանրապես Փաշինյանի պաստառը պոկելու համար։ Սա խայտառակություն է։ Ընդ որում գործը փաստորեն կարճվել է։ Եվ գործի կարճվելը, գիտեք, այսօր ես նայում եմ միջև էստեղ գալը, դեռևս մատի փաթաթանա դարձված մարտի 1-ի գործը եւ դատախազի ինքնուրույն որոշմամբ, այդպես է գրված, քրեական վարույթ է նախաձեռնվել եւ որպես մեղադրյալ է ներգրավվել 2003-ից 2008 թվականներին նախկին ոստիկանապետ ներքին գործերի նախարար Հայկ Հարությունյանը եւ դրա մասին ամոթ ծանուցումը տարետվել են տիկնոջը ասել են, գիտեք, ձեր ամուսինը հետմահու հանցագործության մեջ մեղադրվող անձ է 2001-2008 թվականի մարտի 1-յան գործերի շրջանակներում, ով ինքնական որոշում է կայացրել մի շարք պաշտոնատար ոստիկանության աշխատակիցների հետ միասին ցրել խաղաղցույցը, չթույլատրել անձի իրավունքների ոտնահարում, չգիտեմ ինչ, որի արդյունքում եղել է նաև մահ։ Ու հիմա ուզում եմ հասկանամ, ոչ մի անգամ ոչ մեկ Նիկոլ Փաշինյանին չհարցրեց, թեկուզ եւ ընդդիմությունից, ինչով էր փառավորվում ձեր հոգին, երբ ծեծում էին ոստիկաններին, երբ առնաշաղախ ոստիկանների ձեռքերից վերցնում էին մահակները, վահանները, կասկետն ու մնացածները։ Դուք հայտարարում եք իմ հոգին փառավորվում էր, երբ որ իմացա, որ այսպիսի մարտի 1-ի մասին եմ խոսում։ Նիկոլ Փաշինյանը այդ փառավորվելու հետ կապված, թեկուզ եւ ընդդիմադիր գործիչներից ոչ մեկի հարցին, թեկուզ եւ ազգային ժողովի դահլիճում կամ լրագրողների հարցին չի պատասխանել։ Իր հոգու փառավորվելը առնաշաղախ ոստիկաններ տեսնելու մեջ ինչու մեր կայանում։ Հասկանում եք, ես այս ձևի մի վերլուծություն եմ արել ինձ համար բնականաբար, տեղի չունեցավ մարտի 1-ի կրկնություն, որովհետև ընդդիմությունը խոհեմ էր եւ սթափ։ Ժողովուրդը դուրս չեկավ փողոց։ Նկատունեք Նիկոլ Փաշինյանի խաղի մեջ չքաշվեց այո, չներքաշվեց։ Որտեւ ասում են այն, որ հայտարարեց դա նախքան արդյունքները, մինչ արդյունքները պետք է հրապարակվեին, նախքան արդեն այդ արդյունքների հրապարակումը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրենք հաղթել են։ Ես ասեցի, այն ինչ որ ասեցի, ինձ թվում է կրկնելու կարիք չկա, որտեղ ժողովուրդը շատ լավ հասկացավ։ Մարտի 1 2008 թվական չկրկնվեց 2026 թվականի հունիսի 7-ին, որովհետև ընդդիմությունը խոհեմ էր։ Բայց ցանկություն կար մարտի 1 կրկնելու։ Մարտի 1-ը կրկնելու ցանկությունը իմ գնահատմամբ, իմ կարծիքով կարող է լինել միայն գործող իշխանության կողմից, որպեսզի առհասարակ ընդդիմադիր գործիչների մեծ մասին փողոցային անկարգություններ հրահրելու մեջ եւ դրա հետևանքով առաջացած անկարգությունների մեղքով իշխանափոխության կոչ եւ այլ, այդ դեպ ասեմ, ես հանդիպել եմ բազմաթիվ անգամներ, երբ որ ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության կամ ուժային կառույցների ցանկացած տիպի այն դաշտի ներկայացուցիչներ, երբ որ ընդդիմադիրների շարքերից սկսում են պրովոկացիաներ իրականացնել եւ այդ գործընթացին ցանկանում են ներգրավել այն համեստ գյուղից եկած մարդիկ, ովքեր իրավունքի պահանջատեր են եւ ակամայից հայտնվում են այս կողքից հրահրողի ցանցում եւ տեղի ունենում այն, որ ոստիկանությունը ուղակի դուրս է գալի եւ իրականացնում է ջարդի կամ ձայնային այդ պայթուցիկ սարքերի ժողովրդին ցրելու փորձը, որի արդյունքում մեկի ոտքնացավը, մյուսի գլուխը, մյուսի քթից արուն գալի եւ այս ամենը տեղի է ունենում այս կողմի շարքերում, հանդիմության շարքերում, ինչ որ պրովոկացիոն կոչերի բանի, որին տրվում է ժողովրդի մի մասը, ով որ եկել է իրոք արդար պայքարի, արդար ընտրության։ Մարտի 1 չեղավ, բայց ամեն դեպքում
Ես ուրախ եմ, որ մարտի 1 չեղավ, ես ուրախ եմ, որ ընդդիմությունը խոհեմ էր եւ գնահատեց իրականությունը չտրվել սադրանքների իշխանության կողմից հունիսի 7-ի գիշեր իրականացված դեռևս 30%-ը չեն հաշվել, ինքը հայտարարում է մենք արդեն իշխանություն ենք։ Սա ես էլի կրկնում եմ, չեմ պաշտպանում ոչ մեկի, բացարձակ։ Իմ կարծիքով նույնիսկ մանդատները չպետք է վերցվեին, դա իմ կարծիքն է, բայց վերցնում են ոնց որ։ Հիմա ոնց որ չէ, արդեն հայտարարել են։ Դե այնտեղ մի մասը ինքնաբացարկ է տալիս, չի համաձայնվում բերված ծրագրի հետ, մի մասը իր դիրքորոշումը, մեկը կարող է դուրս գա դառնա անկախ պատգամավոր ընթացքում, հիմա ինչա Կամ անցնի հակառակ ճամբարը, մենք նման դեպքեր Երկու կողմից էլ սպասելի է ճամբարափոխություն, անկեղծ ասած, երկու կողմից էլ սպասելի է, որ կմիանան մեկը մյուսին, կամ կդառնան անկախ պատգամավոր։ Ազգային ժողովում ձևավորվելիք երկու կողմից էլ սպասելի է եւ ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը դուք հարց տվեցիք ընտրություններից հետո տեղի ունեցած գործընթացների մասին, հիմա Նիկոլ Փաշինյանի մոտ եւ իր քաղաքական թիմի մոտ ավելի շատ խոճապ է այս պահին, որտեղ նրանք չունեն համապատասխան ձայների թվականակ սահմանադրությունը պարտադրված սահմանադրություն փոխելու, չէ, սահմանադրությունը պարտադրված փոխելու։ Ես ինչ ասում եմ, ես սա իմ վերլուծությունների արդյունքում եմ ասում, որովհետեւ 2/3 չունի։ Իսկ եթե 2/3 չունի, ուրեմն սահմանադրությունը փոխելու մասին առհասարակ խոսքերն ավելի նորդ են։ Նկատի ունեք Գագիկ Ծառուկյանի հանդեպ ոչ թե ինչ-որ արդար դատաքննություն կամ Որ դատաքննությունների մասին է խոսքը Տիգին Պետրոսյան, որ արդար դատաքննություն։ Եվ ընդհանրապես Հիմա տեսեք, ներողություն եմ խնդրում։ կապավարկածի սկզբունքները պահելով, այս ամենը նկատի ունեք, սա հարձակում էր հենց Բարգավաճ Հայաստանի վրա։ Տիգին Պետրոսյան, գիտեք, Գագիկ Ծառուկյանի աղջկա հարսանիքը, երբ որ ես հիշում եմ, Նիկոլ Փաշինյանը ընտանիքով մասնակցում էր։ Չէ, ես երբ որ հիշում եմ Նիկոլ Փաշինյանի այն սրտանց այն ջիգարով ապարելը հարցի ու փեսայի հետ, ու դրանից հետո Ջավահիր Ծառուկյանի կողմից իր առջև դրված հացը ուրանալը եւ այս գործողությունները։ Հիմա ես ուզում եմ ձեզ հարցնեմ, թեկուզ եւ լրագրողին հարց չեն տալի, բայց ես ձեր ուղղակի դիսկուս խոսում եմ, էլի ուզում հասկանամ։ Ընտրությունների արդյունքում 3 ընտրատեղամասի ընտրություններ, ընտրական արդյունքներ առհասարակ չեղարկվեցին, այսինքն 3 ընտրատեղամասերի ընտրողների իրավունքներ 100%-ով ոտնահարվեցին։ Հիմա վերցնենք, ես ապրում եմ տվյալ տեղամասում։ Դա ստացվում է, որ ընդունված օրենքների արդյունքում ես բացարձակ ոչ մի պատասխանատվություն կրող անձ չեմ, որտեղ իմ քվեն, որը ես տվել էի Գագիկ Ծառուկյանին, Միասնության թևերին կամ Սուրեն Պետրոսյանին կամ հենց ԿՊ-ին, հա, չեղարկվեցին, հավասարվեցին 0 եւ ինչ չտվեցին կրկնակի ընտրելու հնարավորություն։ Նոր ընտրություններ այդ 3 տեղամասերում չնշանակվեցին։ Սրանով իմ ընտրական իրավունքը, որը ես պարտավոր էի, որ պետությունը պարտավոր էր ապահովել ինձ իրացնելու, կատարելու, ոտնահարվեց։ Հիմա իմ համար էական չի, նկարիչը ով էր այնտեղ։ Նկարիչը Վահագն Հովակիմյանն էր, ով էր նկարիչը։ Մենք տեսանք, որ սահմանադրական դատարանում նույնիսկ նորմալ սուտ չի կարող խոսի Վահագն Հովակիմյանը, որին ես շատ վաղուց ճանաչում եմ, գրեթե 26-27 տարի։ Ինքը նորմալ որպես լրագրող չէր կարող ձևակերպել իր ստերը, չէր կարող իմի բերել իր մտքերը, ինքը ամեն ինչ մտածում էր, թե ոնց անի, երևի թե ինքը համոզված էր, որ սահմանադրական դատարանը իր փոխարեն ամեն ինչ կատարելու է, չեմ ասում նկարելու է կամ ինչ է անում, կատարելու է այն ինչը որ հարկավոր էր Նիկոլ Փաշինյանին, եղբայր։ Ինչի համար չվերականգնեցիք տվյալ 3 ընտրատեղամասերի ընտրողների իրավունքները։ Այդ դեպքում ինչի ընտրվեց հենց Բարգավաճ Հայաստանը։ Ինչի հենց Գագիկ Ծառուկյանը։ Ինձ թվում է,
Նիկոլ Փաշինյանը ուղղակի գտավ հարմար առիթը։ Դուք հիշեցրեցիք հարսանիքին, որ մասնակից է եղել ընտանեկան խնջույքին փաստորեն Նիկոլ Փաշինյանը, հիշեցնեմ նաև, որ Գագիկ Ծառուկյանը նպաստեց, որ Նիկոլ Փաշինյանը դառնա վարչապետ։ Ուրեմն առաջին մեքենան ներողություն։ Ես հիշեցնեմ, քանի որ ես ինքս կանգնած եմ եղել այդ 2018 թվականի այդ գործընթացի հենց անմիջապես մասնակցությանը, իմ թիմով, իմ մեքենայով, մասնակցությամբ ու բազմաթիվ քննարկումներ, նաև հենց Սասուն Միքայելյանի եւ մնացած շատերի հետ եզդիական համայնքի հանդիպումը տվյալ ժամանակ ունեն իրար հետ նաև քննարկում նկարած արտաքին գործերի նախարարի հետ, հիմա ավելի շատ չմանրանամ։ Ուրեմն առաջին մեքենան, որ որպես ծառայողական տրամադրեց Նիկոլ Փաշինյանին, դա Գագիկ Ծառուկյանն էր, ջիպ մեքենա։ Առաջի ձեռսեղմումը Նիկոլի հետ, գրեթե առաջիններից մեկը, դա Գագիկ Ծառուկյանն էր։ Եթե մենք հաշվի առնենք ջերմտերիմ խնամիական հարաբերությունները Գագիկ Ծառուկյանի եւ Խաչատուր Սուքիասյանի, ով որ լիդերներից մեկն էր իշխանափոխության, հա, Թավշյա հեղափոխություն չկային, Թավիշ չի մնացել էլի, իշխանափոխության 18 թվականի այդ ժամանակվանից շատ բաներ են փոխվել։ Թե ինչ է փոխվել, կշարունակենք Կարճատև գովազդային դադարից հետո։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Արգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Իսայան, եթե ամփոփենք, ասում եք շատ բան է փոխվել, նախ ինչն է փոխվել եւ ընդհանրապես Գագիկ Ծառուկյանի շուրջ ինչու ձևավորվեց այս մթնոլորտը, հենց ինչու ինքը դարձավ թիրախային։
Տիգին Պետրոսյան, ուրեմն տեսեք, երբևէ ինձ թվում է հիշեք, որ թեկուզ եւ սովետական միության օրոք կոլխոզ շուկաներ կար։ Մասիվի շուկա, Մալաթիայի, Գումի պրոսպեկտի, որ հիմա դարձել է Երևան City պրոսպեկտի մասն է խոսքը։ Ուրեմն դեռևս այն ժամանակներից կային դալալներ, խմբեր, ովքեր որ գյուղացուց տարած ապրանքը առնում էին ու ավելի թանկով վերավաճառում։ Ուրեմն իմ քաղաքական գնահատականը Նիկոլ Փաշինյանը փորձեց որպես դալալ միջնորդի միջոցով Ծառուկյանի հետ մտնել բազարի։ Այսինքն Ծառուկյանի կողմից վերցրած քվեները իրեն միացնելու գյուղացու մեշոկով շուկա տարած վարունգը առնելու եւ միայն իրենը համարելու, այսինքն շուկայում թելադրող դառնալու։ Հիմա իր այդ դալալի առևտրային հարաբերությունը չստացվեց Նիկոլ Փաշինյանի եւ Գագիկ Ծառուկյանի միջեւ, որտեղ Ծառուկյանը հենց ինքը հայտարարեց, եթե մենք հղում անենք հենց կոնկրետ Գագիկ Ծառուկյանի հայտարարությանը, որ ասեց եկան առաջարկեցին, հրաժարվեցի։ Ինձ թվում է, հենց դա դարձավ պատճառը Ծառուկյանից վրեժ լուծելու, որ եթե իմ հետ չես, ուրեմն չունես ոչ մի բան, եւ առավել եւս ես քեզ իմ ունեցած բոլոր իշխանական հնարավորություններով կպատժեմ, կսնանկացնեմ, չգիտեմ, կնստացնեմ։ Ասեք բառը բոմժ։ Տիգին Պետրոսյան, եթե հիմա մենք անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի կողմից ընտրապայքարի արդյունք այդ ժամանակաշրջանում արված արտահայտությունների սենց հերթականությունը, ապա մենք կարանք ընտրական պայքարի ժամանակ գրքույկ սարքել, որ վարչապետն է, թեկնածուն, ինչպիսի արտահայտություններ կարա անի, որի արդյունքում չպատժվի եւ քրեական վարույթ չնախաձեռնվի։ Ում չի վիրավորել Նիկոլ Փաշինյանը։ Բայց ինքն Եվ արդեն ինչպես չի վիրավորել։ Ամեն ձևով։ Մնացել է անպատիժ, այո, ես եւս մի բան եմ էլի ուզում ասեմ, մոռացել էի ավելի շուտ նոր մտքերի հետ կապված։ Ես խնդրում եմ ուղղակի ինձ ասեք, եթե դուք տեղյակ եք, ես տեղյակ չեմ։ Հոգուտ իշխանությունների ընտրությունների ժամանակ տեղամասերում իրականացված ընտրախախտումների արդյունքում քանի հարուցված քրեական վարույթ կա եւ իշխանական թևի քանի սատարող է հայտնվել մեղադրյալի կամ կասկածյալի կամ չգիտեմ ինչ քրեական վարույթի առանցքում։ դե կաշառք տվողները, կաշառք բաժանողներն ու վերցնողները այնքան շատ են, որ եթե նման դեպք լինի, կարող է դրանք հատուկ են լինեն 1-2։ Ուրեմն այդ դեպքում պետք է ստեղծի մի հատ առանձին կառույց, որ կոնկրետ ընտրությունների ժամանակ ընտրախախտումներին պետք է, այսինքն չխառնենք հակակոռուպցիոնը կաշառքով, չխառնենք քննչական կոմիտեն մեկ այլ գործողություններով, չխառնենք, վերջում գան կանգնենք նրան, թե ով ինչպիսի հոգուտ իշխանության ինչպիսի գործողություններ կատարեց։ Իրավաչափ չի իրավիճակը։ Միանշանակ ոչ։ Ընտրովի արդարադատությունը Ընտրովի, թելադրովի, գործող իշխանության կողմից։ Ես հիշում եմ, երբ որ հումոր էին դարձրել Սերժ Սարգսյան հանրապետության երրորդ նախագահ ասում է ուզենք 53 կխփենք, ուզենք 60, հիմա մարդը ուզեց խփեց։ Գիշերվա ժամը 3-ին մարդը ուզեց հայտարարեց, որ մենք հաղթել ենք, իշխանությունն էլ ձևավորել են, կառավարությունը միանձնյա կձևավորենք ու վերջ։ Այն դեպքում, երբ որ ընդամենը, եթե չեմ սխալվում, ձայների 30%-ը դեռևս ամբողջությամբ հաշված չէր։ Հիմա սա իրավաչափ է, օրինաչափ է, ընտրովի է, թե թելադրովի։ Մենք զանգ ունենք, պարոն Իսայան, լսենք մեր հեռուստադիտողին, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Okay, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հարցը։ Ես հարց ունեմ ձեր հյուրին, հիմա ձայնի չացնեմ, խնդրում եմ ինձ մի րոպե ժամանակ տվեք։ Ուրեմն այսպես, ընտրությունները վերջացավ եւ ասենք Փաշինյանի իշխանությունը հիմա կեղծեցին, թե ինչպես է, հաղթեցին մոտ ինչքան 49% վեկարան ընդդիմությունը, որը Կարեն Կարապետյաններ, Ռոբերտ Քոչարյանը եւ Գալիկ Ծառուկյանը, որը իրանք հավաքեցին 26-27% եւ որը ռուսամետներ էին, հիմա համարենք, որ Փաշինյանը
թուրքամետա խոսքորնակ իսեն հայրենասերները որ իսկական հայրենասեր են ասենք 1% կամ 2% չհավաքեցին բոլորը միասին ամեն մեկը կեսով որոշները բան չհավաքեցին հիմա հարցը այսպեսին է ինչ որ վերաբերում է Գագիկ Ծառուկյանին նա որպես անձնավորությունից սմալավ մարդ է եւ ինքը որոշ ժողովրդի կողմից որոշ մասի սիրված է որպես բարերար եւ սիրված է սպորտսմենների կողմից որ իրոք մեծ ծախսերադրել մեծ օգնություն ասում որ մեր սպորտական առաջ գնաց հիմա հարցը այսպեսին է ինքը հակին բիզնեսներ ունի Հայաստան մասին 7 բայց ունի մեծ բիզնես Բելարուսիայում որ շատ մոտիկ է Բելարուսի նախագահի հետ որը շատ մոտիկ է դա Ալիևի հետ եւ Արցախի պատերազմի ժամանակ շնորհավորեց Ալիևին Ձեր հարցը իմ հարցը սա եւ Ծառուկյանը շատ մոտիկ է Ռուսաստանի ղեկավարության եւ մեծ նախարարների հետ Ծառուկյանը պետք չուներ որ ինքը մասնակցեր անդեմ ընտրություններին նրան ստիպեց Բելարուսիայի նախագահան եւ Պուտինը որովհետեւ լավ հասկանալի է հիմա ասեմ մի րոպե վերջացնեմ եւ բանանի եւ իրան կարդեմ խոստացան կարդեմ որ սպորտի նախարար կնշանակեն ես այդ եմ կարծում իմ կողմից եմ ասում հիմա այսինքն ում է ուզում ընտրել ժողովուրդը հիմա ինչ աներ հայրենասերներին դան չտվեցին անդիմություն Ռուսաստանը որ հիմա Լենինգրադում հերթացված են նավթ չկա լավ հասկանալի հիմա ում է ուզում Ռուսաստանին է սան լավ հասկանալի է ձեր հարցը Հիմա տեսեք հարցը այնքան հետաքրքիր էր ասում Ծառուկյան ընկերությունը անում Բելարուսիայի նախագահի հետ այնտեղ ունի բիզնեսներ ով շնորհավորեց Ալիևին ընտրությունների հետ կապված քո իշխանությունը ամբողջությամբ թուրքերի հետ գրկախառնությունների մեջ է հիմա մենք ասենք Հայաստանի ճակատագիրը գործող իշխանությունը դիտավորությամբ եւ կանխամտածված տանմա Թուրքիայի ու Ադրբեջանի տակ դնելու դա չի կարելի այսպեսի եթե այդպես էր ընդ որում Նիկոլ Փաշինյանը ինքն էլ չէ պատերազմի եռագլուխ ուսակցություններ այդ դեպքում ինչու թույլ տվեց որ մասնակցեն ընտրություններին Պետրոսյան սա հարցի համար շնորհակալություն Հյուրին անձ այդպես է մեր հեռուստադիտողը հետեւյալ հարցն է ուղղում նաեւ ում ընտրեր ժողովուրդը Սուրեն Պետրոսյան համար 16 Շնորհակալություն ձեզ հարգելիս որ տվեցիք հնարավորություն որպեսզի ես հայտարարեմ այո ժողովուրդը պետք է ընտրեր նոր ընդդիմություն նոր ընդդիմական հայացքներ Հայաստանի Հանրապետության նոր ձևավորում իդեմս Սուրեն Պետրոսյանի եւ ժողովրդավարական համախմբում կուսակցության թիմի Գագիկ Ծառուկյանի ճակատագիրը ինչպիսին է լինելու կարող ենք ասել որ նրա քաղաքական գործունեությունը տեսեք մեր հեռուստադիտողներն էլ ասում ինչին էր պետք որ մտա քաղաքականություն նրան ստիպեցին նրան բերեցին Հիմա եկեք ես մի քիչ կարող է կոպիտ լինի իմ ասածը նախ ներողություն եմ խնդրում պարոն Ծառուկյանից բայց հասկանանք այսպես Գագիկ Ծառուկյանը ԿԳՄՍ նախարար դառնալու ոչ ցանկություն ուներ ես նրան շատ լավ եմ ճանաչում որովհետև գրեթե 2006 թվականից մինչև 2021 թվականը ներառյալ ես շփվել եմ ԲՀԿ-ի հետ չեմ եղել կուսակցության անդամ բայց համագործակցել եմ շփվել եմ շատ լավ եմ ճանաչում այդ մարդին հիմա տեսեք մի քիչ կոպիտ է լինում բայց Գագիկ Ծառուկյանը ունի կայսրություն հանրապետության մեջ որտեղ ինքը մի անձնյա իշխան է դե հիմա հենց այդ կայսրությունն էլ կարծես թե չեն կարող փլուզել չեն կարող բացառվում է Տիկին Պետրոսյան Գագիկ Ծառուկյանը այսօր իր ունեցած հնարավորություններով Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ աշխատատեղեր է ստեղծում եւ կարող է ստեղծել, եթե պետությունը նրա հետ ուղղակի գնա համագործակցության։ Մարդը հայտարարում ասում է, բերել եմ այսպիսի ներդրողներ, այսքան գումարի շրջանակներում մերժել են, բերել եմ այսպիսի բաներ մերժել են, բերել եմ, այսքան մերժումներից հետո Հայաստանի Հանրապետությունում մենք պետք է աշխատատեղի կարիք չունենանք առհասարակ Իդեպ աշխատատեղերի հետ կապված փաստորեն Գագիկ Ծառուկյանի ձեռնարկությունների աշխատակիցները փաստորեն չեն աշխատում Պարապուրտի մեջ են եւ մարդիկ մտահոգություն ունեն, բողոքի ակցիաներ են իրականացնում, պահանջում են բացել ձեռնարկությունները, ինչ է լինելու։ Գագիկ Ծառուկյանի հետ կապված փաստորեն իր գործի հետ կապված
ամեն դեպքում ինչպիսի կանխատեսումներ ունեք եւ անցնենք արդեն Գագիկ Ծառուկյանը դուրս ակցիաներին։ գա ինչպես 2020 թվականին Գագիկ Ծառուկյանը կարդարացվի ամբողջությամբ, նրան ոչ մի անգամ ոչ մի տիպի մեղադրանք միջև վերջ չեն կարելու նրա վրա, որովհետև չեն կարողանալու կարեն։ Եվ վերջում գալու է Գագիկ Ծառուկյանի սա մի քիչ կոպիտ աստվածում է, ինչպես նաև մնացած բոլոր շինծուկ հրեական գործերի ավարտը լինելու է սարսափելի։ Քրեական գործեր կարողները Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հետո դրանք կլինեն քննիչներ, դատախազներ, բոլորը կանգնելու են պատասխանատվությամբ։ Ուրեմն հիմնավորվելու է, որ ինչպես Արշակ Սրբազանի պարագայում հիմնավորվեց, որ դա այդ տեսանյութերը դա արհեստական բանականության շրջանակներում սարկված կեղծիք էր եւ Սրբազանը ազատ արձակվեց, նույնպես եւ մնացած քաղաքական այսօր քաղաքական դաշտի ակտիվություն ցուցաբերած անձանց, ակտիվիստների եւ քաղաքական լիդերների, ուրեմն բռնաճնշումները, հետապնդումները եւ մնացածը։ Դուրս գանք եւս մեկ կարճատև գովազդային դաթարի, որից հետո խոսենք բողոքի ակցիաները, որ իրականացնում են Գագիկ Ծառուկյանի ձեռնարկության աշխատակիցները, բեռնափոխադրողները, գյուղացիները, ովքեր ունեն արտահանման խնդիր, ովքեր ունեն կարկուտից տուժած բերքի հետ կապված իրենց խնդիրները, ընդ որում մեկ շաբաթ առաջ նրանք ճանապարհներ էին փակել կարկուտի հետ կապված Արմավիրում, այնպես որ արդեն անդրադառնանք, թե ինչ են հուշում բողոքի ակցիաները, ինչ է մեզ սպասվում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է, պարոն Իսայան, մենք հեռախոսազանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Պարոն Մկրյան, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Իսայան, ողջունում ձեզ հեռավոր բրենդերից, ուրախ ձեզ տեսնել Նոյան Տապանի եթերում։ Պարոն Իսայան, այսպիսի իհարկե ձեր բոլոր քննադատություններին ես հարգանքով վերաբերվում իշխանության նկատմամբ երկու հարց կուզենայի տալ կարող է թվալ կապ ունեն, բայց կարծում կապ ունեն։ Առաջինը, դուք համաձայն եք, որպեսզի Հայաստանը դիմի Եվրոմիություն եւ դառնա Եվրոմիության անդամ եւ ինտեգրվի Եվրոպայի հետ։ Եթե դուք համաձայն չեք, կարող եք ասել, որտեղ Եվրոպան եւ Արևմուտքը համարվում է մարդու իրավունքների հայրենիքը։ Կարող եք ասել, թե ինչն է խնդիրը, որ Փաշինյանը կեղծեց ընտրությունները, խախտեց ընտրությունները, որն է այն հիմքը, որի վրա դուք ցանկանում եք, որպեսզի Փաշինյանը դա չաներ։ Նա Հայաստանի ղեկավարն է, Հայաստանում դա ընդունված կարգ է, որ տարիներ շարունակ ղեկավարները արել են այն, ինչ որ ուզել են, ինչի հիման վրա եք դուք ասում, որ պետք է բարգավաճին ղեկավարին շրջերբակալվեր, պետք է նրան տրվեր այդ բաները, եթե Հայաստանի ղեկավարը, եթե երկրի ղեկավարը այդպես է ցանկանում, ինչու պետք է իր ուզածով չլինի։ Սա երկու հարց, Եվրոմիություն եւ Փաշինյանի արածները։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ Շնորհակալություն, շահ նախ միանշանակ հայտարարեմ, որ Եվրոպան չի կարող հանդիսանալ մարդու իրավունքների պաշտպանության, ինչպես ասեց, բնորանը, հայրենիքը, չգիտեմ, պաշտպանը, երաշխավորը, քանի ես հիշում եմ Շանգալում մորթվող եզդիներին, Արցախում մորթվող հայերին, Եվրոպայի կուրությունն ու լռությունը, նրա խուլությունը ինձ երբեք չի կարող ասել, որ Հայաստանի որ Եվրոպան մարդու իրավունքների պաշտպանության, կայացման, չգիտեմ ինչի, հայրենիքն ու բնօրինը կարող է լինել, ոչ չի կարող լինել, որովհետև Եվրոպան, ինչպես նաև բոլոր գերտերությունները, ներառյալ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ներառյալ Ռուսաստանը շատ լավ գիտեին, որ տեղի է ունենալու Շանգալի եզդիների կոտորած, բայց չկանխեցին։ Եթե նրանք չգիտեին, ուրեմն նրանց հետախուզությունը հավասար է 0-ի։ Սա մեկ։ Երկրորդ, մինչև այս պահը, ներողություն, մինչև այս պահը դեռևս արաբական շուկաներում վաճառվում են ստրկության, սեքսուալ ստրկության եզդի կանայք, աղջիկներ, դեռահասներ։ Սա Եվրոպայի, Ռուսաստանի, Ամերիկայի աչքի առաջ։ Եվ բնականաբար, եթե մի տարածաշրջան կույր ու խուլ է իմ երկու հայրենիքների, եզդիական Շանգալի եւ Հայաստանի Հանրապետության ներսում ժողովրդի հետ
իրականացվող մարդու իրավունքների ոտնահարման, մարդու իրավունքները արյան գետերի մեջ խեղդելու եւ դրան առհասարակ չարձագանքելու, այլ ավելին խեղդողների հետ ձեռքսեղմման եւ գրկախառնման գնացողների հետ, բնականաբար ես այդ տարածաշրջանը առհասարակ չեմ գնահատական նույնիսկ բարոյական չեմ տա եւ սա միանգամից ձեր երկրորդ հարցի պատասխանը ես չեմ ուզի որ կույր եւ խուլ առաջնորդները մարդու իրավունքների ոլորտի լինեն Հայաստանի Հանրապետության, չգիտեմ ինչի երաշխավորները, չգիտեմ ինչի, այսինքն Հայաստանի Հանրապետության ինտեգրումը Եվրոպային, բացառում եմ, դա իմ կարծիքն է եւ իմ քաղաքական գնահատական ձեր շնորհակալություն տվեցիք շատ ընտիր հնարավորություն, որպիսի միանշանակ տամ գնահատականը եւ Շանգալում ու Արցախում տեղի ունեցած իրավիճակների եւ դրա հետևանքով խույրերի, կուրերի, համրերի պահվածքին։ Եվ ինչու՞ Աստվածաշունչը ինչ է ասում? Աստվածաշունչը ասում է կույր եւ խուլ առաջնորդներ։ Այո, Եվրոպան այսօր հակել է հումանիստի խալաթը եւ բոլորին ուղակի ուղեկցում է անդունդ մարդու իրավունքների պաշտպանություն անվան տակ։ Ես այդպես եմ գնահատում։ Իսկ ինչու կեղծես Նիկոլ Փաշինյանը ընտրությունները։ Գիտեք, երկրորդ հարցին է զվասեմ Նիկոլ Փաշինյանը մեր հարգարժան, հա, հերոսադիտողը այսպես ասվեց, Հայաստանի Հանրապետություն բոլոր նախագահները արել են այն ինչ որ ուզում են, Նիկոլ Փաշինյանը նրանց արժանի հետնորդն է, նրանց գործի արժանի, ըստ ձեր կողմից բարձրացված հարցի։ Եթե արել է Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ինչի՞ չպետք է անի Նիկոլ Փաշինյանը։ Դուք ասում եք, եթե Նիկոլ Փաշինյանը այդպես է ուզում, եղբայր, դուք խոսում եք արդարադատությունից, դուք խոսում եք մարդու իրավունքներից եւ դրա հետ միասին դուք ասում եք, որ Գագիկ Ծառուկյանը ինչի պետք է անցներ կամ չէ, ժողովուրդը ձենատվե պիտի անցներ։ Հարգվեր ժողովրդի քվեն, հարգվեր 50,000-ից ավել մարդկանց կողմից վավերացված ընտրաթերթիկը, որը ցանկանում է, որ իր իրավունքները ազգային ժողովում ներկայացնի Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական թիմը, որի իրավունքը ոտնահարվեց։ Դուք վստահ եք, որ Գագիկ Ծառուկյանը արդարացվելու է։ Հիմա հասկանանք ինչ է լինելու Գագիկ Ծառուկյանի ձեռնարկությունների աշխատակիցների հետ։ Արարատ ցեմենտ արդեն սկսեց աշխատել եւ մուլտի վելեսի գույքը փաստորեն վերադարձվել է Երևանի քաղաքապետարանին, մոտավորապես 15 աշխատակցի, ավելի շուտ 7000 աշխատողների մասին է խոսքը, որ հիմա դրսում են։ Հարկադիր պարապուրտ դա վճարվելու է, չի վճարվելու։ Հիմա տեսեք, բնականաբար ինձ թվում է հարկադիր պարապուրտը վճարելու հետ կապված այսօր կարող քրեական գործի շրջանակներում հետո դատարանը որոշում կկայացնի, որ այդ հարկադիր պարապուրտի մատնվածները Գագիկ Ծառուկյանի մեղքով է նրա կողմից իրականացված, չգիտեմ, խախտումների, հարկերը չվճարելու, որը հիմք հանդիսացավ, որպիսի ստուգումներ իրականացնեն, այդ պատճառով ժողովուրդը դարձավ հարկադիր պարապուրտի մատնված եւ բնականաբար ով մեղավոր էր նա պետք է վճարի հարկադիր պարապուրտի համար Նիկո բանի Գագիկ Ծառուկյանի բյուջեից հիմա եկեք մի հատ հայտարարություն որին երբեք ոչ մեկ չարձագանքեց Գագիկ Ծառուկյանն ասեց ես պատրաստ եմ մի քանի միլիոն դոլար ուղղակի նվիրել Հայաստանի Հանրապետության բյուջեն երբ որ խոսքը գնում էր իր խնամու տանը իր փեսային ով էս պահին տնային կալանքի մեջ է Եթե Գագիկ Ծառուկյանի մոտ ստուգումներ պետք է իրականացվեին, ձեր կարծիքով վերջին 8 տարիների ընթացքում արդյոք հնարավորություն չկար մուլտիպելնեսի, չգիտեմ, Արարատ ցեմենտի, կազինոյի են մնացածի խաղատան լիցենզիայից որ զրկեցին Նկատում եք այդ փունջը հենց միտումնավոր Փաշինյանը պահել է այսօրվա համար Արդյոք կարող էին ստուգումներ իրականացնել այո կարող էին Արդյոք հնարավոր էր որ ստուգումների արդյունքում ասեին պարոն Ծառուկյան դուք պետությանը պատճառել եք 50 միլիոն դոլարի վնաս եւ Ծառուկյանը միանգամից չվճարեր այո նա կվճարեր 50-ի փոխարեն գուցե 150 միլիոն Այդ դեպքում սա իսկ ինչի չիրականացվեց 8 տարիների ընթացքում ստուգումներ որն էր պատճառ այսինքն ամեն ինչ պահվեց ծայրահեղ պահի օգտագործելու եւ ժողովրդի աչքին թոս փչելու համար ժողովուրդ տեսեք մենք
Ծառուկյանի նման արյուծ արքային կամ չգիտեմ կոտայքի արքային կամ չգիտեմ ինչ անուն ուզում են թող կպցնեն։ Ես այդ մարդուն հարգում եմ որպես մարդ։ Եվ ես երբեք չեմ մոռանա եւ չեմ ուրանա, ես իմ մոտ եմ գրել։ Ին կողմից իրականացված գործունեության մեջ եզդիական մշակույթը, ազգային ավանդույթները, Արցախյան եւ Հայաստանի պաշտպանության բոլոր պատերազմների մասնակից եզդի երիտասարդներին հզոր նահատակներին ներկայացնելու մեջ իր տեղը ունեցել է, ինչպես Գագիկ Ծառուկյանը, նմանապես եզդի բարերար մեր շատ սիրելի Ջնդի Ամարյանը, Կոմիտասի Ջնդին, ապարանցի։ Հիմա եկեք ինչ ուզում եք ասեք այդ մարդկանց։ Իմ ազգի մշակույթը բարձրացնելու մարդոքնել է եւ ես ում եմ սատարելու այս նեղ պահին, բնականաբար նրան։ Հիմա ես ուզում եմ եւս մի անդրադարձ կատարել նաեւ այս պահին Ամերիկայում կալանավորված Վարդան Ղուկասյանին, Դոգին։ Հիմա ինչ տեղույցավ, ես ուղղակի ուզում եմ այդ հետադարձ հայացքցեմ 2023 թվական, 22 թե 23, սուտ չասեմ, տարեթվը, բայց եթե չեմ սխալվում 2023 թվական, երբ որ ընդամենը Վարդան Ղուկասյանը կատարեց հայտարարություն, հեռավոր Ամերիկայից, եւ Նիկոլ Փաշինյանը մտավ եթեր, թող բարձրացնեն, եթե ես սուտ եմ ասում, բարձրացրեք, տեսեք, ձեր տաղավարից եմ հայտարարել, կա գոյություն ունի տեսանյութերը։ Եթե չեմ սխալվում, այնտեղ կաֆելներով, մետլաղներով ոնց որ զուգարանի ունիտազին նստած մտավ եթեր եւ խնդրեցին Վարդան Ղուկասյանին, որ ժողովրդի հավաք հանրապետության հրապարակում ուղակի տվյալ պահին չեղարկվի։ Ուղակի ժողովուրդը գնահատներ։ Հաշված ժամերի ընթացքում այդ մարդուն ինչքան արձագանք եղավ, չափից ավել շատ։ Դրանից հետո ինչ տեղ ունեցավ Վարդան Ղուկասյանի հետ, կալանք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ նա ինչ ստացվեց, որ քաղաքական բանտարկյալ է, նա ուղղակի հետապնդվող անձ, ով կարող էր Հայաստանի Հանրապետությունում իրականացնել իշխանափոխություն։ Այստեղ հարցեն չի, ով կգար իշխանության հետագայում, բայց նա կարող էր, նա ապացուցեց, որ մեկ հեռախոսազանգ, մեկ կոչով, մեկ խնդրանքով Հայաստանի Հանրապետության ժողովրդին ուներ այդքան վստահություն։ Ուրենա ոնց որ կասեր Սորս Սարգսյանը, մենք ենք մեր սարերը ուղիղ աշխատանքային հիմնարկում ամերիկյան բանտում, որովհետև այդպես էր հարկավոր, որովհետև Երևանի ավականընտրությունների ժամանակ նա որոշեց, թեկուզ եւ շատ վատ որոշեց, բայց նա որոշեց, որ Տիգրան Ավինյանը դառնա քաղաքապետ։ Այսօր Տիգրան Ավինյանը ամեն առավոտ պետքա, եթե գուցե կատարումա չեմ կարող ասեմ, բայց պետք է գործի գալուց մի հատ նայ Սուրբ Սարգիսին, մի հատ խաչակնկվի ասի առողջություն Վարդան Ղուկասյանին Դոգին, որ իր շնորհիվ ես քաղաքապետ եմ։ Հիմա աշխատողների ճակատագիրը ինչպիսին է լինելու։ Աշխատողների ճակատագիրը ես կարծում եմ ինչպես հեցում, ինչպես Արարատ ցեմենտում կնշանակվի ժամանակավոր կառավարիչ եւ կսկսի աշխատել։ Այս աշխատանքի ընթացքում կլինեն բազմաթիվ բացահայտումներ, որ տեղի են ունեցել հարկելից խուսափելու գործընթացներ, կգրվեն մեծ տուգանքներ, կլինեն բռնագանձումներ, գուցե փորձեն ինչ-որ գույքեր պետականացնեն, ոնց որ դուք եք ասում մուլտիվերնեսի գույքը, թե ամբողջությամբ մուլտիվերնեսը։ Գույքը վերադասվել է Երևանի քաղաքապետարանին։ Ներսի գույքը, Տիկին Պետրոսյան, Գագիկ Ծառուկյանը դուրս կգա կամ առանց դուրս գալու իր փաստաբանի միջոցով կհանձնարարի, այդ գույքից վերցված գույքից ավելի ճոխը կբերեն կդնեն մուլտիվերնեսի ներսում։ Հերիք չես խեղկատակությունը ժողովրդի վզին փաթաթելը։ Ընդ որում հաստաբանները հայտարարելու են, որ դիմելու են միջազգային ատյաններ արդեն այս գործընթացների հետ կապված։ Եթե ապացուցվի, որ գործունեության սահմանափակ Եվս մի էսպիսի բան ասեմ, իմ գնահատականն է, ես միշտ սրա մասին մտածել եմ, բայց հիմա կարծում եմ, որ նաև հրապարակելու, հայտարարելու մասն է խոսքը, ինձ թվում է, որ Գագիկ Ծառուկյանի կալանավորման պատճառներից մեկն էլ հենց Լուկաշենկոյի հետ ունեցած ընկերություններ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը սրանով ոնց որ մի հատ էզև մեսիջ ուղարկեց Լուկաշենկոին, որ տես քո ընկերներին էլ կարող եմ կալանավորել եւ այլն։
Եթե ամեն դեպքում ապացուցվի, որ ձեռնարկությունների գործերության սահմանափակումները եղել են ապօրինի, ինչ իրավական եւ ֆինանսական հետևանքներ կարող են լինել Հայաստանի համար։ Միջազգային դատարաններում Գագիկ Ծառուկյանի փաստաբանները կհաղթեն դատական process-ները եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պարտավորված կլինի պետական բյուջեից փոխհատուցել բոլոր ծախսերը։ Մեկ գովազդային դադար եւս պարոն Իսայան մեր եթերում, որից հետո անմիջապես մեկ հարցել ունեմ ձեզ։ Արգելի հայրենակից Նոյան Տապանը կրկին եթերում է։ Պարոն Իսայան, քանի որ ժամանակը շատ քիչ է, ես ուզում եմ հարցնել։ Գյուղական համայնքի հետ դուք շատ եք շփվում խնդիրների հետ կապված, տեղեկացված եք եւ հայ գյուղացին կրկին կանգնել է արտահանման խնդրի առաջ, իրացման խնդրի առաջ, կարկուտից տուժած տարածքներ կան, հակակարկտային կայանները կարծես թե չաշխատեցին, բողոքի ակցիա արեցին դրա հետ կապված եւ զրան զուգահեռ համայնքների խոշորացում այս գործընթացի մասին է խոսում իշխանությունը։ Ինչ է լինելու գյուղացու ճակատագիրը եւ ընդհանրապես այս համայնքների խոշորացումը կտանի այս խնդիրների լուծմանը թե ոչ։ Գիտեք, շնորհակալություն հարցի համար Տիկին Պետրոսյան։ Հարցը բավականին շատ բովանդակալից է եւ այդ հարցի մասին խոսել ընդամենը մի քանի րոպեի շրջանակներում հնարավոր չէ։ Դա բավականին մեծ ծավալուն եւ բնականաբար մասնագետների նաեւ նեղ մասնագետների փորձագետների ներգրավումով քննարկում ես կուզեի որ դուք ավելի շատ իրականացնեիք ինչ տվեց համայնքների խոշորացումը գյուղացուն ոչինչ բացի տանջանքից չարչարանքից ժամանակի ավելնորդ կորուստից իր հարցերի լուծման ամիսներով ձգձգվող գործընթացներից փաստաթղթերի հետ տեղի ունեցող խնդիրներից ուրեմն կադաստրի կոմիտեի կողմից բազմաթիվ մերժումներից ու կասեցումներից, որոնք բոլորը ուղղակի իրար հետ շահկապված են, որովհետև հիմա տեսեք, ես հիշում եմ Միմինո ֆիլմը, երբ Ֆրունզիկ Մկրտչյանը դրսում նստած ասում է advokat Սարսին Մալենկի ձևուշկա, չէ՞, հիշում եք այդ պահը։ Հիմա տեսեք, մենք ունենք հրաշալի մարդիկ, մարդ որպես այդպիսին, հրաշալի մարդիկ, բայց տվյալ մարդիկ մի շատ փոքր բաժին է, քաղաքաշինական բաժին է, քաղաքաշինության եւ ողաշինության բաժին է, ցանկացած խոշորացված համայնքի նա ֆիզիկապես ի վիճակի չի բավարարել միանգամից 32 մեծամոր 32 համայնք արմավիր բնականաբար ազգաբնակությամբ ավելի շատ, փառաքյար ավելի շատ եւ մշտապես մենք կանգնում ենք մի հարցի շուրջ, չկան համապատասխան մասնագետները, մենք չունենք նախկին հողաշինարարները, հողաշինության բաժինը գյուղերում են ժամանակ կար, հողաշինարար, օգնական, գոնե որ շատ արագ թերթում են, այսինքն եթե վերցնենք մեծամոր իր բոլոր համայնքներով մենք այս պայն միայն որպես հողաշինարար աշխատանքից արզատել ենք 30-ից ավել մասնագետների։ Մենք հիմա խոսում ենք Ծառուկյանի աշխատակիցների հարկադիր պարապորտի մասին։ Այս պահին մենք ունենք խնդիրներ, որոնք ունեն լուծման կարիք։ Այդ դեպքում գործող իշխանությունը ուղղակի պետք է կնքի պայմանագրեր, թեկուզ եւ ժամանակավոր, որպիսի հետ վերադառնան համայնքներ հողաշինարարները 1 տարով է, 2 տարով է կնքված պայմանագրերի շրջանակներում ամբողջական հողային ֆոնդը ուղղման ենթարկեին, որովհետև մենք ունենք բավականին լուրջ քարտեզների շեղումներ, իսկ նախկին հողաշինարարները գրեթե 100%-ով տիրապետում են գյուղական հողերի եւ գյուղնշանակության եւ տնամերձ ընդհանուր հասարակական նշանակության բոլոր հողերի գրեթե չափերով տիրապետում են։ Այսօր անկեղծ ասեմ, ես մեծամոր համայնքի հետ շնորհակալություն եմ հայտնում էր Պարոն Իսայան, մի հայտարարություն անեմ հեռուստադիտողների համար, հարգելի հեռուստադիտողներ, քիչ անց մենք դուրս կգանք ABC-ից եւ շարունակելու ենք մեր զրույցը YouTube-ում Նոյան Տապանի, այնպես որ կարող եք շարունակել հետեւել։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր բաժինների աշխատողներին, իմ հարցերը, երբ որ ես գնում եմ, խնդրում եմ, հարգանքից ելնելով եւ բավականին շատ գործոնների, օգտագործում եմ իմ հարցերը գրեթե ժամկետի մեջ, գրեթե ոչ միշտ, որտեղ ես հասկանում եմ իրենց, բացակայում են մասնագետները, բացակայում են աշխատակիցները թվաքանակով, եկեք հիմա մտեք նույն մեր հարգարժան Արմավիրի քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի նախկին պետ Աբգարյան Արմենի մոտ ունեն մասնագետների կարիք, ունեն աշխատակիցների կարիք,
Ունենք մի հատ շատ հրաշալի մասնակետ, Դավիթին տեղափոխեցին մարզիկ հակաշինության պետ։ Եթե ամփոփենք գյուղացու խնդիրները ինչու՞ չեն Գյուղացու խնդիրները չեն լուծվում, քանի դեռ չկա գյուղատնտեսության նախարարություն։ 2018 թվականին գյուղատնտեսության նախարարությունը լուծարվեց որպես վարչություն, որպես փոքր մինի կառույց, միացվեց մեկ այլ տարածքային կառավարման նախարարության, ենթակայության տակ եւ գյուղացու խնդիրները այսպես կարկուտի պես, այն կարկուտը որ գալիս է, որը որ չունի գրեթե ամբողջությամբ սպառում են, հանում են, չեղարկում են, գազ չեն լցում կամ բազմաթիվ խնդիրներ կան, հակակարգային կայանները, ուրեմն գյուղացու իրավունքը գյուղատնտեսության նախարարության շրջանակներում, եթե նախկինում պաշտպանված էր գրեթե շատ հարցերում եւ այս կարգավիճակության կայանների եւ մնացած հարցերի շուրջ այս պահին պաշտպանվածությունը գրեթե 70%-ով բացակայում է եւ գյուղացին մշտապես ունենալու է իր խնդիրը, մշտապես, քանի դեռ չի վերականգնվել գյուղատնտեսության նախարարությունը եւ արտահանումների հետ կապված եւ գազի հետ հակակարգային հետ գազերի ժամանակին եւ պատշաճ սպասարկման հետ կապված եւ ռոռոկման ջրի խնդրի հետ կապված չնայած մենք մշտապես ասում Պարոն Իսայան, թույլ տվեք ասել, որ նախարարության եղած դեպքում էլ գյուղացիները բավականին խնդիրներ են ունեցել, այնպես չի, որ այդ խնդիրները չեն եղել։ Ես հիշում եմ, մենք նախորդ իշխանությունների ժամանակ շատ մեծաթիվ ասուլիսներ են կարել գյուղացու խնդիրների կարգավորման հետ կապված, այնպես որ գյուղացու խնդիրները միշտ կան, բայց հիմա գյուղացու խնդիրները ավելի են ավելացել, որովհետև ինչպես իրենք են ասում, մեր ղեկավարությունը խզում է հարաբերությունները որոշ պետությունների հետ եւ դրանք են դառնում պատճառը հենց իրենց այս խնդիրների ավելացման։ Տիկին Պետրոսյան, ուրեմն այս պահին, եթե դու փորձեք ուղակի մտնել շուկա եւ շուկայում իրականացնել ուղակի հարցումներ, դու կտեսնեք, թե իրականում արտահանումները այս որ հայտարարվում է, այսքան արտահանեցինք, այսքան այստեղ, այսքան այնտեղ, իրականում ինչ խնդրի առջև է կանգնած գյուղացին արտահանման, բերքի եւ վաղը մենք բանկերի հետ կանգնելու ենք այնքան լուրջ խնդրի առաջ, բանկ ուզելու է իր կողմից տրված վարկի հատուցում է, որը չի կարողանալու իրականացնել գյուղացին։ Հիմա եթե մենք ասում ենք, որ գյուղատնտեսության նախարարությունը ժամանակին ուներ բազմաթիվ խնդիրներ, նախարարությունը որպես այդպեսին, որպես կառույց գնում է իր բազմաթիվ վարչություններով շտկումներ անելու։ Նախարարության ներսում իրականացվում են քննարկումներ, որը բնականաբար մինի վարչության շրջանակներում ավելի թույլ է։ Եթե նախարարը ինքն էր իրականացնում որոշումները կայացնում եւ զեկուցում վարչապետին, այս դեպքում մինի վարչության ղեկավարը պետք է ներկայացնի միջև ՏԿ նախարար, որը հետագայում իր մոտ կուտակված բազմաթիվ հարցերի մեջ նաեւ պետք է ներկայացնի կառավարության նիստին վարչապետին, այսինքն ես գտնում եմ, որ Հետո եթե հիշում եք, ես մի անգամ ասել եմ ձեր տաղավարից, հիմա էլի կրկնում եմ, ընդամենը 2-3 պայմանագիր եւ Հայաստանի Հանրապետությունում առհասարակ բերք որպես այդպեսին կուտակված երբեք չի լինելու, երբեք չի մնալու, եւ եթե մենք անցնենք Հայաստանում 12 ամիս 24 ժամյա ռեժիմը բերքի արտադրության, այդ մի քանի պայմանագրերի շրջանակներում Հայաստանի Հանրապետությունը բերք չի ունենալու։ Եվ սա եւս ինձ թվում է տաստված, որ ես սխալվեմ։ Եթե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը չսկսի այս խնդիրների պատճառով մշակել բերքը, Հայաստանը ներմուծվելու թուրքական բերքը, գյուղատնտեսական եւ իրենց կողմից այսքան շատ գովերքված ադրբեջանական վարունգ պոմիդորը նույնիսկ չի բացառվում, որ մտնի Հայաստան։ Իսկ թե ինչ որակի կամ ինչ չափանիշներով, վտանգավորության ինչ աստիճանով, դա հետագայում արդեն կասեն սննդի տեսչության մեր փորձագետները։ Շնորհակալ եմ պարոն Իսայան այսօրվա հաղորդման համար, մեր ժամանակը սպառվեց։ Կարծում եմ կլինի հնարավորություն կրկին կհանդիպենք այս տաղավարում եւ բնականաբար կլինեն նաեւ խնդիրներ։ Շնորհակալ եմ այս հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետեւեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։